Պաշտպանության նախարարության եւ ալպինիզմի ու լեռնային տուրիզմի ֆեդերացիայի գործակցության շնորհիվ զինված ուժերի մի շարք ստորաբաժանումներ անցնում են լեռնամագլցման դժվար հասանելի բարձունքների հաղթահարման դասընթացներ։ Խմբերն արդեն հասցրել են մարզադահլիճում հյուրացնել լեռնամագլցման տեսական դասերը, վարժանքներ կատարել մարզասարքերի օգնությամբ եւ արդեն անցել են գործնական մարզումների։ Պրոֆեսիոնալ լեռնագնացները հայկական բանակի զինծառայողներին են փոխանցել բարձունքներն արագ ու անվնաս հաղթահարելու հմտությունները, ինչպես թիմային գործողություններով կատարել առաջադրանքն ու հարկ եղած դեպքում օգնություն ցուցաբերել ուժացներին։